Առանձնահատկություններ ունեն երեխաների դաստիարակության մեջ գովեստները եւ քննադատությունները։ Առաջին հայացքից թվում է, թե դրանք երկու հակադիր բևեռներ են եւ երկու հակառակ ազդեցություններ պիտի ունենան երեխայի անձի ձևավորման վրա։ Բայց մի հետաքրքիր երևույթ կա, որ շատ հաճախ անտեսվում է ծնողների կողմից, կամ կարելի ասել ծնողները չեն նկատում, որովհետև դրա հետևանքները ավելի ուշ են երևում։ Բնականաբար պարզ է, որ քննադատությունները հիմնականում բացասական ազդեցություն են ունենում երեխայի անձի ձևավորման վրա, որովհետև առաջացնում են թերարժեքության զգացում, անվստահություն սեփական ուժերի մեջ, վախեր են առաջացնում, պատասխանատվությունն են շատ նվազեցնում երեխայի, այսինքն երեխան անընդհատում է, որ ինքը չի կարող անել այս ինչ բանը, իր մոտ չի ստացվի, ինքն իրեն անընդհատ բացասական առումով համեմատում է իր շրջապատի հետ։ Մի ուրիշ հետևանք ևս կարող է լինել, որ այս քննադատությունները, երբ որ շատ են լինում, երեխաները սկսում են իրենցից հետ նետել քննադատությունը եւ նույն կերպ քննադատել իրենց շրջապատող մարդկանց, եւ պարզ լիքը բացասական հետևանքներ են լինում քննադատության ավելցուկի եւ անհարկի քննադատության բարակայում։ Բայց մի շատ հետաքրքիր բան է տեղի ունենում, երբ որ ծնողները շատ գովում են երեխաներին։ Վերջին ժամանակներում հատկապես հոգեբանական եւ դասիրակության մասին գիտելիքի շատ, այսպես բուրըն հոսքի մեջ ծնողները կարծես համոզվել են 100%-ով, որ գովեստները շատ լավ ազդեցություն են ունենում երեխայի անձի ձևավորման վրա եւ չեն վարանում անընդհատ իրենց երեխային տարբեր գործողությունների մեջ խրախուսել եւ գովել եւ անընդհատ ասել, թե այ որքան լավ ես դու այս ինչ բանը անում, այ ինչքան գեղեցիկ ես դու, ինչքան լավ է քեզ մոտ ստացվում այս վարժությունը անել, քեզ մոտ բոլորից լավ է ստացվում, դու ամենալավն ես, մենք քեզ ամենաշատն ենք սիրում եւ այլն։ Բայց փորձը ցույց է տալիս, որ եւ գովեստների եւ քննադատության պարագայում, եթե մենք մի փոքր հեռանանք այս երևույթներից եւ մի քիչ ավելի հեռվից նայենք, կտեսնենք, որ սրանք երկուսն են իրենցից ներկայացնում են ակտիվ կարծիքների հոսք արտաքին աշխարհից դեպի երեխան։ Այսինքն երեխան գտնվում է пассив դիրքում եւ անընդհատ ստանում է դրսից ինչ որ կարծիքներ իր վարքի գործողությունների, կարողությունների եւ հմտությունների վերաբերյալ։ Եվ ի՞նչ է լինում սրա արդյունքում։ Սրա արդյունքում երեխայի ներսում չի զարգանում սեփական կարծիքը իր գործողությունների եւ քայլերի վերաբերյալ։ Այսինքն երեխան սկսում է սովորել անընդհատ սպասել արտաքին աշխարհից գնահատականներ եւ կարծիքներ սեփական վարքի վերաբերյալ, սեփական առանձնահատկությունների վերաբերյալ, եւ արդյունքում կախվածության մեջ է հայտնվում այդ արտաքին կարծիքներից եւ գնահատականներից։ Եվ հետաքրքիր բանը տեղի ունենում, երբ մենք տեսնում ենք, որ շատ գովեստների եւ բարձր գնահատականների արժանացած երեխան նույնիսկ կարող է ունենալ ցածր ինքնագնահատական եւ լինել շատ անվստահ իր ուժերում, որովհետեւ այդ դրական գնահատականների հոսքի մեջ հայտնվել են մարդիկ, որոնք տվել են օրինակ բացասական գնահատական։ Եվ այն պարագայում, երբ երեխայի ներսում չի ձևավորվել սեփական գնահատականը իր մասին, կարծես երեխան այսպես լիարժեք կախված է դառնում այդ մի գնահատականից, եւ մեկ բացասական գնահատականը ստիպում է, որ ամբողջությամբ փուլ գա երեխայի ինքնավստահությունը եւ կարծիքը իր մասին։ Ինչը պետք այս դեպքում անել։ Շատ կարեւոր է, որ յուրաքանչյուր համապատասխան իրավիճակում, երբ ինչ որ գնահատականի պետք է արժանացնել տվյալ երևույթը, գործողությունը դրսևորում է երեխայի, պետք է առիթն օգտագործել եւ երեխային հարցնել իր կարծիքը իր մասին։ Օրինակ, եթե երեխան մտածել է ծնողին եւ ասում է՝ «Մամ, սիրունա շորը ստազում ա ինձ»։ Մայրիկը լավ կլինի, որ ասի, «Քեզ դուր ա գալիս, հլը մի հատ հայլում ես, նայ, հավանում ես, դուրդ գալիս ա»։ Եվ սպասել երեխայի պատասխանին։ Երբ որ երեխան կպատասխանի, այդ ժամանակ մենք կարող ենք ասել, որ «Ինձ էլ է դուր գալիս, գիտես, շատ հավես ա»։ Այ հենց այդպես էլ գնա։ Եվ այս փոքրիկ բանաձևով, եթե ծնողները առաջնորդվեն եւ շատ հաճախ երեխային հարցնեն,
նախքան սեփական կարծիքը նրանց հայտնելուց հարցնեն, թե երեխան ինչ է մտածում իր մասին, իր գործողությունների եւ քայլերի մասին, կտեսնեն, որ իրենց երեխաները նախ շատ արդարամիտ են, շատ պարզ տեսնում են իրենց բաց թողումները, շատ պարզ նկատում են, որ այս ինչ բանը իրենք արել են ոչ այնքան լավ, եւ իր ընկեր Տիգրանը շատ ավելի լավ է կարողացել անել այս գործողությունը, եւ այս ճանապարհով մենք կարողանանք նաև զարգացնել երեխայի սեփական կարծիքը իր մասին։ Եվ այս սեփական կարծիքն է, որ մշտապես ամուր է լինում եւ ավելի անկախ է լինում շրջապատի կարծիքից։ Այս սա է, որ մենք ուզում ենք երեխաների մեջ ձևավորել, եւ այս ճանապարհով է, որ երեխաները կարող են ինքնավստահ լինել իսկապես։